Ինդոնեզիայում կայացած ինֆորմատիկայի միջազգային օլիմպիադայից հայ դպրոցականները վերադարձել են երկու բրոնզե մեդալով։ Այս տարի միջազգային մրցույթն անցկացվել է հիբրիդային ձևաչափով։ Մեր երկիրն օլիմպիադային մասնակցել է օֆլայն ռեժիմով։ Ինֆորմատիկայի համար դպրոցականների ամենահեղինակավոր օլիմպիադան էր աշխարհում, ու մարզիչների հետ բավական երկար աշխատել էինք, որ արդյունք ունենանք, ու իրենց խորհուրդներն էլ լսելով պես փորձել եմ ու մաքսիմալ օգտագործել ժամանակս ու պես ստացվեց։ Ինֆորմատիկայի 34-րդ միջազգային օլիմպիադային այս տարի մասնակցում էր 90 երկրի 353 աշակերտ։ Մրցութային երկու օրերին մասնակիցները լուծել են երեքական խնդիր, ապահամակարգչով կատարել գործնական առաջադրանքներ։ Միավոր ստանալը բաղկացած է երկու մասից՝ նախ հասկանալը, թղթի վրա գրիչով հասկանալը, և երկրորդ՝ կոդը գրելը, հասկացնելը։ Ու երկրորդ օրը ես ունեի խնդիր, որ լուծել էի, բայց կոդը գրելու մեջ ինչ-որ չափով ժամանակը չբավարարեց, ինչ-որ չափով ուշադիր չէի, ու այդ պատճառով լիքը միավոր կորցրեցի։ Գագիկը թիմի կրտսեր անդամն է, ասում է ուրախ է, որ կարողացավ մասնակցել միջազգային օլիմպիադային։ Ամենից շատ կարևորում է շփումն օտարեր գրացի տարեկիցների հետ։ Արդյունքիս խանգարեց ընդհանուր առմամբ իմ փորձի պակասը, սակայն հույս ունեմ, որ ապագայում կմասնակցեմ ևս մի քանի անգամ այս օլիմպիադային և կբերեմ մեդալներ։ Թիմի ղեկավարի խոսքով ամեն տարի մասնակից երկրների ցանկը համալրվում է։ Դպրոցականների հետաքրքրությունը միջազգային մրցույթի նկատմամբ ավելի մեծանում։ Արդյունքից այնքան էլ գոհ չէ, ասում է, դեռ աշխատելու տեղ կա։ Մեծ հույսեր ունեմ, որ գող տարի ավելով արդյունքը գրանցենք, որովհետև գնացինք, տեսանք, այս 4 մեր մասնակիցներից միայն Արայն է, որ ավարտում է դպրոցը, միշտ դեռ շարունակելու են։ Բացի դա, մենք նաև հետևից եկող հերթափոխ ունենք, ավելի շատ երեխաներ ենք պատրաստում, պարապում ենք իրենց հետ ամբողջ տարին, որ մրցակցությունը ավելի մեծ լինի, որ իրենց միջև պայքար լինի թիմում տեղ զբաղեցնելու համար։ Սեպտեմբերին արդեն դպրոցականները կսկսեն պատրաստվել ինֆորմատիկայի միջազգային հաջորդ օլիմպիադային ավելի լավ արդյունքների ակնկալիքով։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։